Եժե վերո իմը սպասեն բուրի տո տո իմ Կփրկվինա ով հավատք ունի ով մկրտվել է հանուն հոր եւ որդու եւ սուրբ հոգու Իսկ առավել արժանավորներին ինչպիսին դուք եք Աստվածաշնչում էլ է նշված որ Աստված նրանց բուժարարի եւ փրկչի հատուկ շնորհով է օժտում եւ դրա վառ ապացույցը դուք ձեր ձեռքը դնում եք մարդկանց վրա եւ նրանք բուժվում են Իսկ այդպիսի հրաշքներ թույլ է տալիս միայն Աստված Такое именно чудеса редко бывает в жизни. Но если уж и бывает, что действительно от Бога. Это раз такое произошло, это действительно знамение.